Վերվաշիցներ, Քոչի ու Սերժի փողի մեռաստրուկներ, մեկ տարի է լցվել է խորհրդարան, օրը մի կեղտ եք փնտրում վարչապետին ու կառավարության նեղը գցելու համար, թե մա ստեղծում բանավիճելու, խորհրդարանի մթնոլորտը թեժ պահելու համար։ Բայց հիմա Հայկ Մամիջանյանի դավաճանական այս քայլը տեսնելով ինչու ծպտուն չեք անում, Եղամիկ, Իշխանիկ, Արծվիկ, Աննա Մանուկյան, Սերյան Օհանյան և մյուսներ, դուք որ միշտ ձեր չեղած հայրենասիրությունն եք փորձումի ցույց տնել, հիմա ինչու ենք պատածվել, թե ձեզ ամեն ինչ կարելի է, բայց այսեմ, որ այդ քայլով ժողովուրդն ավելի լավ ճանաչեց ձեզ և վերջնականորեն շպրտեց քաղաքական աղբանոցը։ Այստեղ են ասել. Ուրիշի համար փոսփորողը ինքն է ընկնում փոսը, քանզի գործում է բումերանգի էֆեկտը։ Զինվորն արդեն ներկայացվել է քնության և այդ ամենը կպարզվի։ Փողնախարար, պաշտպանության փողնախարար Արմեն Սարգսյանը խորհրդանում լրագրողների հետ ճպազորություն անդրադարձավ ահազանգին, որ ցեցի ենթարկված ինձարայողը լքել է Կապանի զորամասերից մեկը։ Նշենք, որ ազգությամբ ըստ նորակոչիկի ծնողները լատվամիջոցներին ահազանգել են, որ օրերս Կապանի զորամասերից մեկում իրենց որդու նկատմամբ դաժան վերաբերմունքի ցուցաբերվել, նրան նսեմացրել են ու ցեցի ենթարկել, ինչի հետևանքով ինձարայողը լքել է զորամասը։ Հստակ տեղեկություն կա, որ ունենք զորամասն ինքնակամ թողած զինվոր։ Այդ մասի արդիվ սկսվել է քննություն, որի շրջանակներում գնահատական կտրվի այն հանգամանքին, թե ինչն է պատճառ հանդիսացել զորամասում ինքնակամ թողնելու, եթե կպարզվի, որ տվյալ բարձրացված ահազանգը համապատասխանում է իրականությանը, դրան կհետևեն խիստ պատիժներ, որովհետև մեզ էլ է մտահոգում։ Վերջին ժամանակահատվածում կարելի ասել, տարիներ շարունակ մենք նման բան չենք լսել, որ այսպիսի խնդիրներ կան։ Եթե կան բազմակողմանի օբյեկտիվ քննության շրջանակներում, նաև ուսումնասիրության առարկա կդառնան։ Հավատացնում եմ ձեզ, մեզ համար ձեռնտու է, որպեսզի բոլոր հանգամանքների հայտ կան, այդ թվում եթե իրենք պարունակում են ճշմարտություն, կապված զինվորի նկատմամբ բռնության գործադրելու հետ։ Զինվորն արդեն ներկայացվել է քննության, և այդ ամենը կպարզվի, ասաց փողնախարարը։ Նյութի աղբյուր, Armenian Press Net, Ամերիկայի ձայնը գրում է, ինչպես է Վաշինգտոնը հակասում ռուսական ապատեղեկատվությանը։ Փորձելով խափանել Վլադիմիր Պուտինի ծրագրերը, արևմտյան երկրները գնալով ավելի ու ավելի շատ են հրապարակում հետախուզական տվյալներ Մոսկվայի իրական մտադրությունները ապացուցելու համար։ ԱՄՆ և նրա դաշնակիցները աստիճանաբար ավելի շատ են բացահայտում իրենց ձեռքում եղած հետախուզական տվյալները, փորձելով հակասել Ուկրաինա ներխուժելու ռուսական ծրագրին և խափանել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ծրագիրը, մերկացնելով ռուսական ապատեղեկատվությունը, որը փորձում է ձևավորել հոգուտ Մոսկվայի հանրության գլոբալ կարծիք։ Վերջին շաբաթների ընթացքում Սպիտակ տունը հրապարակել է ԱՄՆ հետախուզության զեկույցներին այն մասին, որ Ռուսաստանը կեղծ դրոշով ներխուժում է նախապատրաստում Ուկրաինայի վրա հարձակվելու պատրվակ ստեղծելու համար։ Մեծ Բրիտանիան նշել է Ուկրաինայի կոնկրետ քաղաքացիների անուններ, որոնց Զոդոնը մեղադրել է ռուսական հետախուզության հետ կապեր ունենալու և Վլադիմիր Զելենսկու կառավարությունը տապալելու ծրագրի մշակելու մեջ։ ԱՄՆ նաև հրապարակել է քարտեզ, որը ցույց է տալիս ռուսական զորախմբերի գտնվելու վայրերը և մանրամասներ, թե ինչպես ըստ ամերիկացի պաշտոնյաների Մոսկվան շուրջ 175,000 զինվորականներով կփորձի հարձակվել Ուկրաինայի վրա։ Այնուամենայնիվ տեղեկատվության հրապարակումը կախված է որոշակի ռիսկերի հետ։ Հետախուզության գնահատականները միշտ չէ, որ ամբողջապես արժանահավատ են։ Բացի ռուսական զորքերի տեղաշարժերի լուսանկարներից, ԱՄՆ և նրա դաշնակիցների ենթադրյալ ագրեսիայի մասին այլ ապացույցներ չեն ներկայացրել։ Մոսկվան Վաշինգտոնի պնդումներով անվանվում է հիստերիա, վկայակոչելով ԱՄՆ հետախուզության անցյալ ձախողումներին, ներառյալ Իրաքում քիմիական զենքի առկայության մասին հետագայում հերքված տեղեկատվությունը։ Առայժմ դեռևս Ռուսաստանի վարկակցի փոփոխության հստակ նշաններ չկան, որը շարունակում է ուժեղ տեղեկանալ Ուկրաինայի սահմանին և Բելարուսում։ Վաշինգտոնում և Լոնդոնում աճում է հորետեսությունը դիվանի գիտական ջանքերով խնդիրը կարգավորելու շուրջ։ Աճում է համոզմունք, որ Պուտինը ամենայն հավանականությամբ առաջիկա մի քանի շաբաթվա ընթացքում ինչ-որ ներխուժում կձեռնարկի։ Ռուսաստանը վաղուց օգտագործում է ապատեղեկատվությունը որպես մարտավարական գործիք, շփոթություն և պարակտում ստեղծելու համար, որպես ընդհանուր հակամարտության ռազմավարության մի մաս։ Երբ 2014 թվականին Ռուսաստանը բռնակցեց Ղրիմի թերակղզին, այն քարոշտություն ծավալեց այստեղ բնակվող էթնիկ ռուսների շրջանում, սոցիալական ցանցելու մամուլի միջոցով տարածելով ապակտեղեկատվություն Կիևում ցույցերի, արևմուտքի արձագանքի ու ուկրաինացի զինվորականների կողմից իբր կատարված չարագործությունների մասին։ Այս անգամ ԱՄՆ-ն ասում է, որ Ռուսաստանը փորձում է Ուկրաինայի առաջնորդներին ներկայացնել որպես ագրեսորներ և համոզել իր քաղաքացիներին աջակցել ռազմական գործողությունները։ Միևնույն ժամանակ, ըստ Վաշինգտոնի և նրա դաշնակիցների, Ռուսաստանն արևելյան Ուկրաինայի ուղարկել իր հատուկ ծառայության աշխատակիցներին, որոնք կարող են տարբեր դիվերսիաներ իրականացնել Դոնբասում ռուսամետ անջատողականների շրջանում, հետագայում Կիևին հարձակումների և ահաբեկչության կազմակերպման մեջ մեղադրելու համար։ Սպիտակ տունը բազմիցս հերքել է Մոսկվայի տարածած ապատեղեկատվությունը և մասնավոր կերպով լրացուցիչ հետախուզական տեղեկություններ տրամադրել իր դաշնակիցներին, այդ թվում Ուկրաինային։ Պետ քարտուղարությունը վերջերս հրապարակեց մի փաստաթուղթ, որտեղ թվարկում էր և հերքվում էր Ռուսաստանի մի քանի պնդումները։ Բացի այդ, ԱՄՆ ֆինանսների նախարարությունը պատժամիջոցներ սահմանել 4 անձի նկատմամբ, ովքեր մեղադրվում են Ուկրաինա-Ռուսական ներխուժման պատրվակ ստեղծելու նպատակով գործողությունների իրականացնելու մեջ։ Սպիտակ տան մամլոքար
պարտուղաջեմպ, սակին ասել է, որ վարչակազմը ռազմավարական որոշում է կայացրել հակազդելու ապատեղեկատվությունը, երբ այն նկատվի մեր կողմից։ Մենք շատ ավելի տեղյակ ենք ռուսական ապատեղեկատվության մեքենայի մասին, քան 2014 թվականին, ասաց նա 4-7 օրը։ Վաշինգտոնի ջանքերը սակայն հարցեր են բարձրացնում Կիևում, որտեղ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին այլ մոտեցում է որդեգրել, փորձելով ճնշել հանրային վախը պատերազմի հանդեպ։ Ուկրաինացի պաշտոնյաները մասնավոր կերպով մտահոգություն են հայտնում, թե ինչու է Բայդենի վարչակազմը նախազգուշացնում մոտալուտ ներխուժման մասին, բայց չի կիրառում կանխարգել իր պատժամիջոցներ կամ միջոցներ չի ձեռնարկում հյուսիսային Հոսկ 2 գազատարի դեմ, որը քննադատության է ենթարկվել, քանի որ Մոսկվային Ուկրաինայի և արևմտյան Եվրոպայի հանդեպ ավելի շատ ձծակներ է տալիս։ Բայդենի վարչակազմը կոնգրեսում դեմոկրատների միջով խափանեց հանրապետականների նախաձեռնված օրինակիցը, որը վարչակազմից պատժամիջոցներ է պահանջում դեռևս չշահագործվող այս գազատարի դեմ։ Սպիտակ տունը սպառնացել է կոշտ պատժամիջոցներ սահմանել, եթե Ռուսաստանը ներխուժի Ուկրաինա։ Բացի այդ, Վաշինգտոնը պատրաստում է ուժեղ տեղակայել ՆԱՏՕ-ի արևելյան թևում հնարավոր ներխուժման դեպքում։ ԱՄՆ և նրա արևմտյան դաշնակիցները Ուկրաինային փոխանցում նաև ռազմամթերք, զենքեր և հրթիռային համակարգեր։ Նարին Փայլակյանը գրում է. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ընդդիմության անվան տակ գործում է հակապետական, հակահայկական խուլիգանական բանդա։ Միջազգային կառույցներին Հայաստանի Հանրապետության դեմ բողոք են գրել։ 20 տարի մեզ շանտաժ արեցին, հիմա միջազգային կառույցներն են անցել։ Պահանջում և զգուշացնում եմ իրենց մանդատներին համապատասխան արձագանքել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության տապալման աղաղակող փաստերին և գիտակցել իրենց պատասխանատվության բաժինը։ Մարդասպաններն ու անպատիվ դասալիքները ժողովրդավարությունից են խոսում։ Խելքի աշեցեք։ Սլիմեյեմը գրում է. Ռուսաստանը լայնածավալ ուժեր է տեղափոխում Ուկրաինայի սահմաններ։ Ռուսաստանի ավտոճանապարհներին նկատվել են ռուսական գվարդիայի խոշոր ստորաբաժանումներ, որոնք ըստ տեսանյութի հեղինակների շարժվել են դեպի ուկրաինական սահման։ Ռուսական գվարդիայի խոշոր կազմակերպություններն այս ուղղությամբ տեղափոխելու նպատակը մնում է անհայտ, սակայն դատելով ներկայացված տեսանյութից խոսքը հատուկ ստորաբաժանումների մասին է, որոնց մեջ կան նաև զրահատեխնիկա, հաղորդում է Ավիապրոն։ Տեսանյութերում կարելի է տեսնել մեծ թվով զրահափոխադրիչներ, զրահատեխնիկա ու ռազմական բեռնատարներ։ Ըստ մի շարք ենթադրությունների, կարելի է ենթադրել զորավարժություններ անցկացնելու ռուսական գվարդիայի մտադրությունների մասին, սակայն Ռուսաստան և Ուկրաինայի սահմանի բարձր լարվածության ֆոնին ենթադրվում է, որ ռուսական գվարդիայի ստորաբաժանումները կարող են օգտագործվել նաև սահմանամերժ շրջաններին ամրացնելու համար։ Որոշ տեղեկություններ կան, որ ռուսական գվարդիայի տեխնիկան տեղափոխում է նաև գնացքներով։ Սոնա Աշունեցին գրում է. ՓԵԴ-ն տոնում է հիմնադրման 131-ամյակը։ Միջոցառմանը ներկա են Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արկադի Ղուկասյանը, Պակո Սահակյանը, Գագիկ Ծառուկյանը, Արթուր Վանեցյանը, Վազգեն Մանուկյանը, Հրանտ Բագրազյանը, Սեյրան Օհանյանը և այլք։ Ներկա են եղել այսպես կոչված ռևանշիստների, հանցագործ բանդայի, Ղարաբաղյան կլանի ու նրանց անդամագրված ներկայացուցիչները։ Մի խոսքով, ինչքան դավաճաններ կան, հավաքվել տոնում են, թե ինչպես մտան դիրքեր ու պանիկա գծեցին զորքի մեջ և պարտակտեցին բանակը, որ անմեղ տեղը 4000 զոհ ունեցանք։ Էդեք նշում, վիժվածքներ։ Գրառումը Facebook-յան էջում կատարել էր Վահան Մելիքյանը։